Արաքս գետը հոսում է հայկական լեռնաշխարհով։ Այն հայոց մայր գետն է։ Հին կտակարանում կոչվել է Գիհոն, դրախտի 4 գետերից։ Գետի երկարությունը 1072 կիլոմետր է։ Արաքսի ավազանին է պատկանում Հայաստանի Հանրապետության տարածքի 76%-ը։ Դուրս գալով կիրճից ընդունում է իր ամենախոշոր վտակը՝ Ախուրյան և մտնում Արարատյան դաշտ։ Ըստ Մովսես Խորենացու, Արաքսի ափերին բարգավաճում էին 1000-ից ավելի գյուղեր և քաղաքներ։ Արաքսի վրա շատ կամուրջներ են եղել, դրանցից ամենանշանավորներն էին 5-ը, որից սկսվել է Արտաշատ Տիգրանակերտ Արքունի պողոտան, Վասենի, Երվանդակերտի, Նախիջևանի, Ջուղայի։ Արաքսի անունով Հայաստանում և Սփյուռքում կան բնակավայրեր, մշակութային և մարսական կենտրոններ։ 19-րդ դարից իրենց մայր գետին հայերը գործածում են նաև որպես իգական անունով Արաքսիա Արաքսի։